Մենք արդեն սկսել ենք հուզական ինտելեկտի ներդրման ծրագիրը նախադպրոցական հաստատություններում եւ հիմնական առաջին փուլի ավարտական էտապում ենք գտնվում։ Մասնակցում են 3 մանկապարտեզներ, 3 տարբեր վարչական շրջանների, շուրջ 5 օր է, որ մասնագետները ստանում են շարունակական վերապատրաստում, աշխատում սեփական հույզերի հետ, սովորում մեթոդաբանությունը, որը որ իրենց հնարավորություն կտա արդեն երեխաների հետ կարողանալ կիրառել եւ տանել աշխատանքը։ Մասնագետների հետ աշխատանքը լինելու է շարունակական։ Մեր վարչության մասնագետները, այն էքսպերտները, ովքեր որ աշխատել են հենց մեթոդաբանության տեղայնացման եւ ադապտացիայի վրա, իրենք շարունակաբար տրամադրելու են խորհրդատվություն, սուպերվիզիոն հանդիպումներ, այսինքն մենք լինելու ենք դաստիարակների եւ դայակների կողքին։ Մեր մարտահրավերը կայանում էր նրանում, որպեսզի կարողանայինք համախմբել եւ ավելի կարգավորված եւ համալիր ձևով կարողանայինք հուզական ինտելեկտի զարգացման ուղղված ծրագիրը իրականացնել եւ ավելի շատ ուշադրություն դարձնել հուզական ինտելեկտի բոլոր բաղադրիչներին։ Այսօր ավարտվեց մեր վերապատրաստման հնգօրյա կուրսը եւ կարելի է արձանագրել, որ մենք ունեցանք հետաքրքիր արդյունքներ, որովհետեւ այս ընթացքում դաստիարակները ոչ միայն սովորեցին այն տեխնիկաները, այն մեթոդները, որոնք պետք է կիրառեն հետագայում երեխաների հետ։ Այս վերապատրաստումների ընթացքում էլ ավելի զինվելով եւ գիտելիք ստանալով թեմայի վերաբերյալ մենք ավելի պատրաստակամ ենք եւ ավելի գիտակցված կարող ենք թեման իրականացնել մանկապարտեզում։